Ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն կտամ։ Տիրոջ հոգին իմ վրա է, որովհետև նա ինձ օծեց աղքատներին ավետարանը քարոզելու, ինձ ուղարկեց սրտով կոտրվածներին բժշկելու, գերիներին փրկություն քարոզելու և կույրերի աչքերը բանալու, ճնշվածներին ազատելու, Բայց նա խոցվեց մեր մեղքերի համար և մեր անօրենությունների համար դատապարտվեց, մեր խաղաղության համար նա պատիժ կրեց, և նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Նա անիրավություն կրեց և չարչարվեց, բայց իր բերանը չբացեց, մորթվելու տարվող գարնուկի պես, և ինչպես ոչխարը մունջ է իր խուզողների առաջ, այնպես էլ իր բերանը չբացեց։ Ահա թե ինչու նա շատ բան պիտի ժառանգի, և հզորների ավարը պիտի բաժանի, որովհետև նրա անձը մահվան մատնվեց, և նա հանցավորներին հավասար համարվեց, նա շատերի մեղքերը կրեց, և նրանց անօրենությունների համար դատապարտվեց։